Լրատվական ռադիոն ներկայացնում է Modus Vivendi արտաքին քաղաքականություն, Հարա Պապյանի հեղինակային հաղորդումը։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Modus Vivendi հաղորդաշարը, տաղավարում աշխատում են Հայկ Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Modus Vivendi կենտրոնի տնօրեն Դեսպան Արա Պապյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան 8-րդ տարին է լրանում Ցյուրիխյան արձանագրությունների, հարգելի ուղդիրներ, այսօր խոսելու ենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, բայց այստեղից կսկսենք։ Արձանագրությունները հետ չկանչվեցին, կարծես անցան մոռացության գիրքը, բայց դուք անընդհատ կրկնում եք, որ Հայաստանը պետք է հետ կանչի։ Ինչու, այսինքն ինչ վտանգներ է իր մեջ խորթանում այդ փաստաթղթերը դեռ պահելը պարունակում եւ ինչու հետ չենք տալիս։ Խորթարանց հետ են կանչվել, բայց ստորագրությունը չի չեղարկվել։ Այսինքն ըստ էության այն կարգավիճակը, որ ուներ փաստաթուղթը 2009-ի հոկտեմբեր 10-ից, այն ստորագրված վիճակը առ այսօր ուժի մեջ է։ Մենք պարզապես գիտենք, որ մեր պաշտոնական դիրքորոշումը այն է եղել, որ նախ թուրքերը վավերացին, հետո եւ մենք։ Նախ ի սկզբանե ասեմ, որ փաստաթղթերը սխալ փաստաթղթեր էին, իրենց կառուցվածքով, իրենց ընդգծված եւ ընդգրկված հարցերով չէր կարելի երկու, եթե չասենք ճշտամական, գոնե պատմականորեն ճշտամական երկրների այդ դարերով կուտակված խնդիրները մի քանի էջի մեջ մտցնել եւ փորձել մի փաստաթղթով լուծել այդ հարցը։ Ես կարծում եմ, որ սխալ հենց դրանից էր գալի։ Անհրաժեշտ էր կարճ երկու պարբերություն ունեցող արձանագրություն ստորագրել, այն է, որ կողմերը փոխադարձաբար ճանաչում են իրար, եւ երկրորդը որոշեն հաստատել դիվանագիտական հարաբերություններ, մնացած հարցերը, ոնց որ ասած, ըստ ընթացքի եւ կարելի է ամբողջ աստիճանաբար լուծել, բայց դա չարվեց։ Ես կարծում եմ չարվեց Թուրքիայի պահանջով, որտեղ Թուրքիան առավելագույնն էր ուզում կորզել եւ ցավոք սրտի ստեյցան իրեն հաջողվեց կորզել գոնե իր երեք նպատակներից երկուսը։ Հիշենք, որ արձանագրությունների մեջ ամրագրված է, որ Հայաստանը ճանաչում է գոյություն ունեցող սահմանները։ Այսինքն սա ստեյցան նշանակում էր հրաժարում և նշանակում է հրաժարում հայոց պահանջատիրությունից, Հայաստանի Հանրապետության իրավականորեն պատկանող տարածքներից։ Սա ստեյցան հակասահմանադրական է, որտեղ երկրի նախագահը հանդիսանում է տարածքային ամբողջականության երաշխավորը, իսկ Հայաստանի Հանրապետությունը իրավահաջորդը Հայաստանի Հանրապետության եւ ոչ թե Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետություն կոչվող վարչատարածքային միավորի։ Սա էական կարևոր հարց է։ Իսկ արձանագրությունը իրենք հակասահմանադրական էին։ Մյուս այն է, որ այնտեղ բավականին քողարկված ցեղով, բայց ակնհայտորեն խոսվում էր ցեղասպանության մասին եւ դա հարցականի տակ դնելու մասին, այնտեղ կա ստեղծել պատմաբանների հանձնաժողով, որոնք կքնարկեն ամենախնդրարույց հարցերը, բնականաբար խնդրարույցով, որոնք էին, դա հիմնականում ցեղասպանության հարցն է։ Ինչու ի վերջո Թուրքիան գնաց գոնե այդ կես քայլին, բայց չամբողջացրեց։ Ես կարծում եմ, իր խնդիրը այն էր, իրենց բարերով ասած, կանխել հայոց ցունամին, որ իրենք ակնկալում էին, որ 2015-ին տեղի կունենա։ Եվ այդ փաստաթուղթը իրենք ստորագրելով, բայց չվավերացնելով, վարպետորեն օգտագործեցին տարբեր տեղերում նշելու համար, որ տեսեք, մենք գործընթացի մեջ են եւ ցանկացած ցեղասպանության ճանաչում կամ այլ հարցի շոշափում կվնասի գործընթացը։ Եթե Հայաստանը որևէ պահանջ ունի, դուք ովքեր եք, որ ունենաք։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Բայց դե 15 թվականի ցավոք սրտե ցունամին չեղավ, 15 թվականին մենք հասանք եւ անցանք այդպես էլ չունենալով այն իրավական փաթեթը, որի մասին ավելի քան 10 տարի խոսում ենք, մենք չունեցանք ըստ էության հստակ դիրքորոշումից ցեղասպանության ճանաչումից ինչ ենք ուզում։ Արդյոք դա ինքնին ճանաչում է, թե դրանից այն կողմ պիտի ինչ որ քայլեր արվի։ Այսինքն այս ամբողջ անորոշ վիճակը բերեց նրան, որ ունենալով լավ հնարավորություն եւ առիթ օգտագործելու չօգտագործեցինք։ Հիմա ինչ ենք սան անդրադառնում, որտեվ էական փոփոխություն է տեղի ունենում միջին արևելքում։ Դա այն թեմայի մասին, որ մենք խոսել ենք, դա քրդական պետության հնարավոր ստեղծումն է։ Այսինքն քրդերը հետևողականորեն քայլ առ քայլ գնում են պետականության ստեղծմանը։ Եվ իրենք պիտի վկայակոչեն ինչ որ փաստաթղթի, որպիսի կարողանան բացի իրողությունները, որոնք կան առաջ մղելուց, նաև իրավական հիմք պատրաստեն, խոսել ենք դա Սևրի պայմանագիրն է, Ուլսնի իրավարար վճիռը։
Եվ չեղարկումը անհրաժեշտ է։ Ես էլի չհասկացա Սերժ Սարգսյանը ինչու Մակյո ամբիոնից ելույթ ունեցավ եւ ասեց, որ մինչեւ մյուս տարի գարուն մենք կչեղարկենք։ Է կարելի չեղարկել եւ Մակյո ամբիոնից էլ հայտարարել, որ չեղարկում են, որտեւ մեր հանդիպակաց կողմը Թուրքիան այդպես էլ չվավերացվեց, առավել եւս ճշնամական գործողությունները իրականացնում։ Ես ուզում եմ ասեմ, որ ի սկզբանե դեմ եմ եղել այդ փաստաթղթին կամ երկու փաստաթղթի 1.5-ան մեջին, որտեվ դրանք շատ միակողմանի եւ վնասաբեր փաստաթղթեր են։ Ինձ համար դրանք ավելի վատ են, քան Կարսի կամ Ալեքսանդրոպոլի պայմանագրերը, որտեղ այն ժամանակ գոնե ինչ-որ չափով հարկադրված էին, հետո այն ժամանակ շատ ավելի մեծ էր տարածքները, մշտապես խոսվում է եւ ասվում է, որ ասենք նույն Կարսի կամ Ալեքսանդրոպոլի պայմանագրով, հատկապես Ալեքսանդրոպոլի մասին են խոսում կոմունիստները, որպեսզի վատաբանեն դաշնակիցներին, ասելով, որ փոքր երկիր ստեղծվեց, բայց այդ փոքրը շատ ավելի մեծ էր, քան սովետական Հայաստանը, որովհետև հետո էր, որ արդեն, ասենք Ալեքսանդրոպոլից հետո էր, այսինքն Մոսկվան էր, որ Նախիջևանը փոկեց Հայաստանից, հետո էր, որ Ղարաբաղը փոկվեց Հայաստանից, այսինքն Ալեքսանդրոպոլով այդ խնդիրները Հոգուտ Հայաստանի էր լուծված։ Իսկ այս արձանագրությունները, ցույցի արձանագրությունը ստեյության վավերացրեցին հանցագործության հետևանքը, որը շատ վատ է, եւ ոչինչ չշահեցին, ոչինչ չշահեցին։ Հետևողականությունը շատ կարևոր է քաղաքականության մեջ։ Երբ Հայաստանը անկախացավ, թուրքերը հետևողականորեն 3 պահանջ էին դնում, դա որևէ տարածքի նկատմամբ հավակնություն չունենալը, ցեղասպանության հարցին հետամուտ չլնելը եւ Ղարաբաղի հարցի լուծումը ըստ ադրբեջանական տարբերակի։ Դա եղել է սկզբնավորման օրից Հայաստանի նոր պետականության անգամ դրանից առաջ, առաջի շփումներ եւ փորձումներ թվականին, ասենք հայաստանցի որոշ, այսպես առաջնորդներ հանդիպեցին Մոսկվայում Թուրքիայի դեսպանին։ Եվ մենք տեսնում ենք, որ Թուրքիան հետևողականորեն առ այսօր պահպանում է այդ գիծը։ Նա երբեք չշեղվեց եւ չեմ էլ կարծում կշեղվի։ Եվ այդ հետևողականությունն է, որ Թուրքիային հնարավորություն է տալիս հասնել հաջողությունների, Բայց տեղյալ ունենում են, ինչի մասին մենք պարբերաբար ասել ենք, որ քիչ հավանական էր համարվում, դա այն է, որ կգա ժամանակ, որ արևմուտքի եւ Թուրքիայի իսկ արևմուտքի մեջ ամենակարևոր իհարկե Միացյալ Նահանգներն է, հարաբերությունները կվատթարանան եւ այդ ժամանակ անկախ մեզանից հայկական հարցը վերացնունդ կապրի եւ Ուլսն իրավարար վճիռը մեկ անգամ եւս կշոշափվի։ Տեսեք, հիմա Թուրքիայի եւ Ամերիկայի հարաբերությունները այնքան են լարվել, որ երկու կողմերը հրաժարվում են միմյանց վիզաներ տրամադրելուց, այսինքն նման վատթարացում չի եղել Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի միջեւ, քանի ես հիշում եմ, թարպես պատմության մեջ իրենց հարաբերությունների հիմնադրելուց ի վեր։ Այսինքն սա եկել է մի վիճակ, որ մեզ համար նպաստավոր է, բայց մենք որևէ ձևով էլի պատրաստ չեղանք դրան։ Ընդհակառակը մենք այսօր այն երկրի հետ, որ ամեն ձևով օգնում է Թուրքիային, այսինքն Ռուսաստանի հետ, մենք այդ Ռուսաստանի հետ ենք մտել ինչ-որ գործակների մեջ, որից էլի ոչինչ չենք շահելու, այսինքն Ռուսաստանը լի զոհաբերելու է մեր շահերը, հանուն ինչ շահերի համար մենք ակնհայտորեն տեսնում ենք ռուսական կողմից քննարկումը Արցախի հարցում, պարբերաբար տարբեր ազդեցիկ եւ ոչ այնքան ազդեցիկ քաղաքական վելուցաբանների եւ քաղաքական գործիչների կողմից խոսակցությունները շրջանների հանձնման մասին, խոսակցությունները Ադրբեջանի եւ Ռուսական միության անդամ դառնալու մասին։ Մենք հասկանում ենք, չէ՞, թե Ադրբեջանը համաձայնվի Եվրասիական միության անդամ դառնա, ապա հենց այնպես չի լինելու, ինքը դրա դիմաց մի բան է ուզելու։ Հիմա դրանք, ովքեր որ ասում են, որ դա կբերի խաղաղության, ես մշտապես ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միևնույն երկրի մեջ էին 88 թվականին, եւ այդ ժամանակ էր, որ խաղաղությունը վերացավ։ Եվ այդ ժամանակ էր, որ այսինքն սկսեց բախումները, եւ այդ ժամանակ էր, որ Սումգայթում, հետո Գանջայում եւ Բաքվում հայերին կոտորեցին, եւ այսպես կոչած Միացյալ Բանակը, որը մենք Միացյալ Բանակ ունենք, չէ՞, ժամանակի վերջ հայկական բանակը արդեն
ու վերջին հայկական, այսինքն զորամիավորումները ժամանակավոր ստեղծվեցին նաև հայկական պատերազմի ժամանակ, այսինքն հայկական դիվիզիաները, որոնք ՍՍՄ բանակի մաս էին։ Իսկ հետո ընդհանրապես տարալուծվեցին, այսինքն անգամ այդ ազգային զորամիավորումները չկա, այսինքն մենք միասնական բանակ ունենք ռուսների հետ միասին, եւ այդ միասնական բանակը չպաշտպանեց։ Հետևաբար շատ կարևոր է հասկանալ աշխարհակարգական փոփոխությունները։ Եթե մենք դա չենք հասկանում, այդ դեպքում Ցյուրիխի արձանագրությունների նման արձանագրություններ ենք ունենում։ Եթե չենք հասկանում աշխարհի զարգացման բուն միտումը, այդ դեպքում մենք գնում ենք դառնում ենք Եվրասիական միության անդամ, լավ հասկանալով, որ դրանից հետո Ռուսաստանը արդեն պետք է Ադրբեջանի ներքաշի Եվրասիական միություն, իսկ այդ ներքաշելու համար Արցախի հարցը կլինի հիմնական խաղաթուղթը, հիմնական խայծ Ադրբեջանի համար։ Արձանագրությունների ստորագրումը հիմնավորվում էր նրանով, որ Թուրքիան կճանաչի Հայաստանին եւ դիվանագիտական հարաբերություններ կստեղծի։ Լավ, ես էլ կուզեի, որ լիներ այդպես, բայց ասենք դա ինչ էր մեզ տալու։ 1918 թվականին Օսմանյան կայսրությունը Բաթումի պայմանագրով ճանաչեց իրեն անկախ հռչակած Հայաստանի Հանրապետությունը, այսինքն որպես դեֆակտո գոյություն ունեցող երկիր, իսկ 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրի պայմանագրով ճանաչեց 88-րդ հոդվածով Հայաստանի Հանրապետության գոյությունը, արդեն դե յուրե իրավական առումով, բայց դա չխանգարեց նույն Թուրքիային օգոստոս 10-ից հետո ընդամենը 1.5 ամիս հետո հարձակվել Հայաստանի վրա։ Իսկ այն մի տեսակ չափազանցություն կա այն ըմբռնման մեջ, որ այ եթե երկիրը ճանաչված լինի, ինչ որ մի բան դրանով կավելանա, ոչ բան չի ավելանա։ Միջերդ այդ սխալ, ասեմ, այդ սխալ գիծը տարվում է նաև Արցախի հարցով։ Այսինքն մենք ամեն ինչ պիտի անենք, որպեսզի Արցախը ունենա միջազգային ճանաչում, հարց առաջանում։ Հետո ինչ, իսկ ինչի՞ է մեզ պետք Արցախի միջազգային ճանաչում, դա ի՞նչ է տալու մեզ։ Ոչինչ չի տալու։ Եթե միջազգային ճանաչումը պիտի զերծ պայի Արցախին արտակին հարցակումներից, մենք տեսնում ենք, որ այդ ձև բան չկա։ Այ հենց այս մեր օրերին, որ մենք խոսում ենք, Թուրքիայի բանակը ինչ որ զորախմբով էլի ներխուժելա Սիրիա, որ ինքը ճանաչելա, եւ այնտեղ իրախ հարցերն ա լուծում։ Երկու շաբաթ առաջ Իրաքի Քրդստանում ռմբակոծեց օթանավերով քրդական աշխատավորական կուսակցության ճամբարները, այսինքն տեսնում են, որ այստեղ ճանաչումը էական չի։ Եկ ճանաչումը շատերը շփոթում են ինչ որ այլ բաների հետ։ Ճանաչումը ի՞նչ է նշանակում։ Նախ ճանաչում չկա միջազգային ճանաչում։ Այսինքն չկա ձեր միջազգային բան, որ ասում ես ճանաչում եմ։ Ճանաչումը դա անհատական է իր բնույթով, այսինքն յուրաքանչյուր երկիր անհատապես ճանաչում է։ Եվ այդ ճանաչումը տվյալ երկրի համար պարտավորություն ստեղծում եւ ավելի շատ հնարավորություն է ստեղծում իրավապայմանագրային հարաբերությունների մեջ մտնելու։ Միայն դա, այսինքն ճանաչել նշանակում է տալ իրավական կարգավիճակ հանդիպակաց երկրին եւ հնարավորություն իրավապայմանագրային հարաբերությունների մեջ մտնելու, ուրիշ ոչինչ դա չի տալիս։ Այսինքն երբ որ խոսում են Հայաստանի Հանրապետության իշխանությունները, որ մենք Արցախի հետ կստորագրենք ռազմաքաղաքական դաշինք, այստեղ հարց առաջանում, եթե չեք ճանաչել, ո՞նց եք ստորագրելու։ Առաջին պետք է ճանաչել։ Իսկ մերոնք էլ ասում են, չենք ճանաչի, որովհետև դա բանակցային գործընթացը կխաթարի։ Իմաստնա կողնորոշ չեք, մենք ինչ ենք ուզում։ Մենք ուզում ենք բանակցությունների համար, մենք ուզում ենք ճանաչման համար, թե մենք ուզում ենք կայուն խաղաղություն եւ մեր խնդիրները լուծում։ Եվ այստեղ արդեն ակնհայտ է դառնում, որ այդ ամբողջի հիմքում, այսինքն խաղաղության հիմքում, գալիս է երկրի հզորությունը։ Մենք դրա մասին խոսել ենք ժամանակին, որ ռազմաքաղաքական հավասարությունը, որը խարսված է զարգացած տնտեսության վրա, դա է կայունություն բերում։ Նայեք սառը պատերազմի դիմակայությունը, որ գոյություն ուներ երկու ճամբարների միջև, այսինքն արևմուտքի հանձին ՆԱՏՕ-ի եւ արևելքի հանձին Վարշավյան պայմանագրի երկրների, վատ լավ այդ հավասարակշռությունը թույլ չտվեց մեծ պատերազմի,
Ճիշտ է, եղան պատերազմեր, այսպես կոչված ածանցյալ պատերազմեր, proxy war կոչեցյալները, երբ որ բախումները տեղի էր ունենում երրորդ երկրների տարածքում, օրինակ Անգոլայում, Եթովպիայում, Աֆղանստանում եւ այլուր։ Այսինքն ՍՍՄ-ը իր գոյության տարիների ընթացքում, 70 տարիների ընթացքում ես մի հատ հենց Մոսկվային տպված գիրք ունեի, շատ հետաքրքիր է այդ ամբողջը, այսինքն մի 10 տարի չի եղել, որ ինքը խաղաղ է եղել, ինքը միշտ կռվող է եղել, ուղղակի հարցնենա, որ այդ պատերազմների մասին, որոնք սովետական միությունը մղում էր, հաճախ մենք տեղակել չենք լինում, մենք գիտենք ֆինական պատերազմի մասին, չգիտեմ հայերենական պատերազմի մասին, բայց այն, որ իր զորամիավորներին քուղարկում էր Հյուսիսային Կորեայից մինչև Եթովպիա կռվելու, դրա մասին չէր գիտե ինչ էր խոսվում։ Հիմա, այսպես ասած, վերադառնալով հոկտեմբեր 10-ի, այսինքն արձանագրություններին, այստեղ պետք է հստակորեն հասկանալ, որ այդ արձանագրությունները ձախողվեցին, ֆուտբոլային դիվանագիտություն ձախողվեց, եւ սա մեկ անգամ եւս փաստեց, որ Թուրքիայի նպատակը շատ ավելի մեծ է։ Այսինքն նա նպատակ չունի Հայաստանի հետ հարաբերություններ կարգավորելու, նա նպատակ ունի հայկական ՍԵՊ-ը վերացնելու։ Հետևաբար ընդհակառակը, մենք պիտի վարենք ավելի ակտիվ քաղաքականություն։ Ես նորից գալիս եմ նրան, որ լավ ժամանակն է ամերիկացիներին հիշեցնել իրենց պարտավորությունների մասին, Ուիլսոն իրավարարվեցքի մասին, ժամանակն է դա հնչեցնել, ժամանակն է դրա մասին խոսալ, ժամանակն է այդ հարցը քննարկել քրդերի հետ։ Ինձանից տարիներ առաջ խնդրել են, ես տրամադրել եմ, հիմա արդեն կարելի ասել ողորմած բանին, Թալաբանի համար էին ուզել եւ բարզանի, այսինքն այդ ամբողջը, բայց ինչ որ բանով տարվի նաեւ պետականորեն, գիտեք, ցավալի իրավիճակ է ստացվել է, որ ես մեր երկիրը ոչ թե հայերի ազգային պետություն է եւ խնդիրադրել իր առաջ լուծելու հայերի պետականության եւ ինքնության խնդիրները, այլ ինչ որ մի հատ մեծ թաղապետարան է, որը խնդիր ունի լուծելու ոռոգման ջրի հարցը, ասֆալտի հարցը, լավագույն դեպքում ինչ որ միջոցառումները անի, ասենք Երևանի տոնակատարություն անի, հիմա դառնա ասենք շատ մոդայիկ բոլոր քաղաքներն են եւ այլն, այսինքն սկսած տարբեր ինչ որ տոլմայի ֆեստիվալով, վերջացած հիմա Պոպոկի ֆեստիվալը, բան, այսինքն այդ հասկանալի է, դրանք պիտի արվեն, բայց դա չպիտի դառնա, այսինքն առաջին մեծության լուրեր, եւ մի քիչ էլ բան է, ցավոք սրտի, հիմա անկախ իմ վերաբերմունքից Սերժ Սարգսյանի նկատմամբ, եթե մարդը երկրի նախագահ է իրեն համարում, ինքը պիտի լուրջ բաներով այսինքն զբաղվի, չա նշանակում, այսինքն այդ տիպի ֆեր, այսինքն դրանք տեղական ինքնակառավարման խնդիրներ են, այսինքն ոչ թե երկրի, երկրի խնդիրները այլ են, այն անվտանգության հարց եւ հնարավորություններ տնտեսական զարգացման։ Ցյուրիխի արձանագրությունը, երբ որ ստորագրվում էին, պետք է հիշեցնեմ, որ բուն նպատակը ներկայացվում էր, որ այն կբերի Հայաստանի տնտեսական զարգացման, հասկանալի չի ինչու այդ հիմնավորումը չկար, ասում են դե սահմանը բաց կլինի եւ հարց առաջ, այսինքն հետո ինչ որ բաց կլինի, իսկ ով ասես սահմանը փակ է, հայ թուրքական սահմանը փակ չի, այսինքն 300 միլիոն դոլարի ապրանքա գալիս Թուրքիա եւ 3 միլիոն Թուրքիայից Հայաստան եւ 3 միլիոնի գնում Հայաստանից Թուրքիա, այսինքն եթե մենք ապրանք ունենք թուրքական շուկայում ծախելու, ոչ թե 3 միլիոնը կծախենք, այլ գոնե 30 կամ 50, ինչպես իրանք 300 միլիոն են ծախում, այսինքն այստեղ խնդիրն էնա, որ մենք չունենք այդ մրցակից ապրանքը, պիտի մրցել այդ շուկայում, այսինքն որակի եւ գնի հարցով, սա մեկ, մյուսը նաեւ որ իբր Հայաստանը կապաշրջափակվի, էլի հասկանալի չի ինչու, որտեղ եթե մինչեւս ենթադրենք որևէ սահմանակետ անցումակետ կբացվեր, կարելի է դե յուրը այն բացել, իրավականորեն բացել, բայց դե ֆակտո, այսինքն փաստացի ստեղծել այնպես իրավիճակ, որ փակ լինի, օրինակի համար այդ անցումնակետը փակ լինի 5 տոննա եւ ավել կշռող մեքենաների համար, այսինքն արդեն բեռնատար չի կարա անցնի, աշխատի շփաթվա միայն կենտորերը, ասենք աշխատի մի օր ժամը 11-ից 3-ը, մի օր ժամը 3-ից 6-ը, այդ բաց օրերը եւ այլն, այսինքն այնպես կարգ կարելի է մցնել, որ բաց թե փակ այստեղ էական չի։ Էականը ո՞րն է, էականը նա է, որ պիտի դու Թուրքիայի վրա լծակ ստեղծես, հետո այդ ճնշումը բանեցնելու, հրաժարվելու դիմաց ինչ որ բաներ ստանաս,
Օրինակ այդ նույն սահմանի, չգիտեմ, բացել կամ բան, անգամ այդ սահմանի բաց դնելը այդքան կարևոր չի, ինչքան մեզ համար կարևոր է էքստերիտորիալ գործունեություն ծավալելու իրավունք, որտեղ ինքնին առևտրի մեջ մենք պարտվող ենք, այդ հասկանալի է, բայց էքստերիտորիալ եթե այսինքն ներդրումների հնարավորությունն են այն, դա Հայաստանին կարող է լրացուցիչ եկամուտ բերի։ Եվ այստեղ շատ կարևոր է նման հարցը քննարկել քրդերի հետ։ Պարոն Պապյան, քրդերի մասին խոսեցիք այս օրերին, երբ Իրաքի Քրդստանը անկախության հայտ է ներկայացրել, նաև շատ խոսեց, որ հաջորդը լինելու է Թուրքիայի, քրդերն են հաջորդը լինելու։ Ձեր կարծիքով արդյոք այն, որ մենք արդեն խոսում ենք, որ Թուրքիայում պիտի քրդական պետություն ստեղծվի և մեզ ավելի ձեռնտու է, որ լինեն քրդերը մեր կոպիտ ասած թշնամիները, քան թուրքերը, որքանով է այս գաղափարը։ Մենք իհարկե քրդական պետության ստեղծման հավանականության մասին շատ ենք խոսե, և դա անխուսափելի է։ Ուրիշ բան ես չեմ կարծում, երկրորդը կլինեն Թուրքիայի քրդերը, ամենայն հավանականությամբ դա կլինեն Սիրիայի քրդերը, որովհետև Սիրիայի քրդերը շատ ավելի, այսպես ասած, թույլ կենտրոնական իշխանության դեմ են կռվում, այսինքն Ասադի ռեժիմը, և եթե ռուս վելուցաբաններին ենք ուշադրություն դարձնում, արդեն իրենք սկսել են բացահայտ խոսել այն մասին, թե որ մեզ ամբողջ Սիրիան պետք չի, մեզ պետք է Լաթաքիա, Տարսուսի շրջանը, և այսինքն այդ ալևիական շրջանը, ասում են հարավով, թող եթե ուզում են պարսիկները զբաղվեն, սունիների դեմ փակեն, Իրանը զբաղվի, այդ հյուսիսի մի հատվածն էլ թող թուրքերը իրենք են, այսինքն բացահայտորեն արդեն այս վերջի Էրդողան Պուտին հանդիպումից հետո ռուսական դիրքորոշումը փոխվեց, ցավոք սրտի ռուսները արդական անգամ ոնց որ թե դավաճանում են իրանց դաշնակիցներին, Ասադին իրանք կգցեն պարզապես պահելով այդ Լաթաքիայի հատվածը։ Հիմա մենք վերցնում ենք այսպես վերացական, այլ ստեղծումա թուրքական քրդական պետություն Թուրքիայի տարածքում ժամանակակից, որն արևմտյան Հայաստանի տարածքը։ Շատերն ասում են, որ քրդերը ավելի վայրենի են և ավելի այսպես վատ կառավարելի են, և իրենք մեզ համար ձեռնատու չեն։ Ես համաձայն չեմ այդ տեսակետին։ Ես ընդհանրապես գտնում եմ, որ միջպետական հարաբերությունների համար պետք է հաշվարկել տվյալ ստեղծվելիք պետության կամ գոյություն ունեցող պետության հնարավոր վտանգը քո համար։ Ակնհայտ է, չէ՞, որ Թուրքիան վտանգ է ներկայացնում մեզ համար, և այդ վտանգը ներկայացնելու շատ ավելի մեծ գործիքներ ունի, այսինքն ինքը ունի ՆԱՏՕ-ի կազմում 1952-ից գտնվող բանակ, վարժեցված որոշակի ռազմական փորձով, հրետանիով, հրթիռներով, հեսարուսները նաև հակաարթիռային պաշտպանություն են տալի, ավիացիա և այլն։ Քրդական պետությունը դա ստեղծելու համար և նման, այսինքն թուրքիականին հավասար բանակ ստեղծելու համար տասնամյակների կարիք ունենալու, որտեվ քրդերը կռվել են և կռվում են այսպես Փիշմարգայի պարտիզանական ոչի պատերազմեր, որոնք ջոկատներ են, բայց դիվիզիաներ, կորպուսներ, բրիգադներ նման բաներ իրենք չունեն։ Այդ պարագային ինչի այսքան տարվա ընթացքում թուրքերը այսպես քրդերի հարցը չեն կարողանում լուծել։ Որովհետև սարերում շատ դժվար այդ հարցը լուծել։ Հետո ինչ անշակում հարցը լուծել։ Այսինքն գիտեք ինչ, ես մի հատ հարց քրդական բանակի հետ էլ հեշտ ավելի լինելու պատերազմը, թե թուրքական։ Մեր համար քրդական, իհարկե, դա մայլ քրդերը մեզ ձեռ են տալիս, որ քրդերը են մեզ սահմանակից, որ եթե քրդերը բանակի հետ կռվենք, բայց ինչու Թուրքիան չի կարողանում այդ քրդական բանակը։ Եթե անգամ ձեր ասածը ճիշտ լինի, որ Քրդստանը լինի Թուրքիայի նման հակահայկական պետություն, ես չեմ կարծում, որ նման լինի հակահայկական պետություն։ Դե մեր հողերի վրա են, մենք էլ հավակնություն ենք ներկայացնել, մենք էլ հավակնություններ չենք ներկայացրել, երբ որ կներկայացնենք այն ժամանակ, մեր պետական պաշտոնյաները ոչ միայն չեն ներկայացել, պարբերաբար ասել, որ մենք տարածքային պահանջներ չունենք։ Դե քրդերն էլ դեռ պետություն չունեն, այսինքն ամեն ինչը երևակայում է։ Համաձայն եմ, դրա համար ես ասացի, մենք վերցնում ենք այն իրավիճակը, որ ստեղծվելու է, և հաշվարկներ ենք անում։ Այդ քրդական պետությունը, եթե ստեղծվի արևմտյան Հայաստան տարածքում, մի շատ կարևոր հարց կլուծի։ Նա կկտրի թուրքական աշխարհը, այսինքն Ադրբեջանը կկտրվի
Թուրքիայից, եւ Նախիջևանը այլևս մեզ համար վտանգ չի ներկայացնի, եւ Նախիջևանի ազատագրման հարցը շատ ավելի հեշտ կլինի։ Արցախի ռազմաճակատը շատ ավելի մեզ համար դյուրին կլինի, սա կարևոր հարցը կա։ Արևմտյան Հայաստանը ուրիշ է, թող ոչ ոք, մենք միշտ շատ ենք խոսել, ասենք ոչ ոք դերևս իմ չափ չի գրել հողային պահանջատիրության մասին, քան ես եւ ելերիտներ ունեցել, բայց այնուհանդերձ, որ մենք խոսում ենք հարևան պետությունների վտանգի մասին, անհրաժեշտ է տեսնել, թե ով ինչ բանակ ունի եւ ինչպիսի մտադրություններ ունի։ Հետո քրդերի մեջ, այսպես այսօրվա քրդերի մեջ, էական հակահայկական տրամադրություններ չկա։ Միշտ քրդերի նկատմամբ վերաբերմունքը գալիս է ցեղասպանության ժամանակաշրջանից եւ դրան նախորդող։ Հա դե քրդը թարդել են վայրի ավազակ ազգ, թալանել են, ապրել են եւ այլն, այդ եղել է։ Այսինքն որը մեկը չի ուրանում, իրենք էլ չի։ Հիմա էլ եթե թողես այդ բանով կսպախվեն, բայց այդ ամեն ինչ առաջ է գնում եւ այդ պետությունը, վստահեցնում եմ ձեզ, չի լինելու ավազակների պետություն։ Այսինքն այն ինչ որ կա։ Մյուս այն տեսակետնա, որ քրդերը որպես պետություն ստեղծող ազգ, այսինքն պետականակերտ, դեռևս պատրաստ չեն։ Գիտեք, արաբներն էլ պատրաստ չէին, երբ որ առաջին աշխարհային պատերազմից հետո հնարավորություն ունեցան մի շարք Ղարաբաղն երկրներ ստեղծելու, Միջին Ասիայի ժողովրդներն ընդհանրապես պատրաստ չէին, իսկ ինչ ա մեր հարևան Ադրբեջանը պատրաստ էր, անգամ իրանք ազգային անունն էլ չունեն, լսան գոնե քուրդեն անուն ունեն, գիտենք քուրդեն, նրանք կոչվում են մուսուլմանին, մահմեդական էին, այսինքն երբ որ նայում եք վիճակագրությունները, անգամ այդ ասենք Արշիլ Մալալան, որը համարում ադրբեջանական առաջին օպերան, որ իհարկե լեզգի հեղինակը լեզգի է թուրքի, ասենք հրացա նա մուսուլմանսկ միազիկ է աֆիշների վրա, որտեղ այսինքն այդ ժողովուրդը ուղղակի կոչվում էր բան, եւ իմ գիտական ղեկավարը Հակոբ Փափազյան Փայլուն Իրանագետ ինձ պատմեր, որ 50-ական թվականներին դեռևս, երբ որ հանդիպում է իր ադրբեջանցու, իսկ ինքը դե Թավրիզ էր մեծացել, լավ նաև բացի պարսկենից այդ ադրբեջանական թուրքերենը գիտեր, ասում որ ասում էին դու ով ես, ասում էր ես մուսուլման եմ, իրանք երբեք չէին ասում ես ադրբեջանցի եմ, անգամ չէին ասում ես թուրք եմ, ասում են ես մուսուլման եմ, այդ էր, մինչև 50-60-ական թվականները այդպես է եղել, ես վստահ եմ, որ մեր ունկնդիրները ավելի տարեց, որ ապրել են նրանց մեջ, կվկային, որ այդպես է եղել, այսինքն ադրբեջանցիներն էլ չունեին գիտակցություն ազգային եւ պետություն ստեղծելու փորձ, իսկ հիմա տեսեք իրանք ստեղծել են եւ ասում են, դե գիտեք մենք մեծ կայսրություններ ենք ունեցել, սեֆևիների, Իրանի սեֆևիների կայսրությունը համարում են իրենց պետությունը, Ղաջարների պետությունը իրենց եւ այլն, այդ ամբողջ հասկանալը գնում ասում են, չգիտեմ, մինչեւ Մարաստան եւ այդ ամբողջ խորքերը։ Անցյալը կարևոր է հոգեբանական առումով, ինչպես մեզ համար, հայերիս համար, բայց մենք ինչ ավելի պատրաստ ենք պետություն ստեղծելու, քան քրդերը, հլի մենք նաև մեր ստեղծած պետությանը։ Այն խորհրդային միության ժառանգությունն էր, իր ստրուկտուրաներով, որը անկախ Հայաստանի ընթացքում մաշեցինք, հա, այսինքն եթե կուզեք, մենք այսօր ավելի անպատրաստ գտնվեցինք պետություն ստեղծելու համար, քան քրդերը։ Ես պատմել եմ դրա մասին, հանդիպել եմ 2-3 տարի առաջ Իրաքի Քրդստանի պլանավորման նախարարի հետ, արդեմ Ալի Սայդի էր անունը, եւ նա նշեց, որ իրենք պետության փողերով 4000 երիտասարդ են ուղարկել եվրոպական եւ ամերիկյան բուհերը ուսանելու, որ գան երկիրը զարգացնեն։ Հիմա եկեք համատենք, մեր պետությունը քանի հոգու է ուղարկում դրսերում սովորելու իր հաշվին եւ հետո բերում օգտագործում, անկամ մեզ մոտ մարդիկ սեփական ուժերով, սեփական ուժերով փողով գնում սովորում են, գալիս են, տեղ չեն ստանում։ Իսկ ասենք Քրդստանը դա բավականին լավ է դրված, եւ շատ ուրիշ երկրներ մա լավ դրված, անգամ Ղազախստան, այսինքն դա Նազարբայևի ֆոնդ կա, Ալիևի ֆոնդը այդ գործը անում, այսինքն այնպես որ գիտեք, անցյալի փառքը շատ լավ է, անցյալի նվաճումները շատ լավ են, մենք միշտ հպարտանում ենք այդ ամբողջով եւ այլն, բայց դա ներկա գույցան համար եւ հատկապես անվտանգության տեսակետից էական չէ։ Էական նայն է, ով կլինի քո հարևանը, հիմա վերադառնանք այսպես ասած մեր այս հարցին, ով կլինի մեր հարևանը, իսկ իմ կարծիքով քրդական պետությունը որպես հարևան մեզ համար ավելի նախընտրելի է, քան թուրքական պետությունը, մեկ, ինչքանով այդ պետությունը կլինի
եթե ոչ հայամետ, գոնե չլինի հայամերժ։ Այսօրվա վիճակով քրդերը այդպիսին են, որտեղ իրանք հայերի կարիքն ունեն, հետևաբար ես կարծում եմ, որ անհրաժեշտ է, եթե ոչ պետական մակարդակով, ապա հանրային և գիտական մակարդակով հնարավորինս ակտիվացնել համագործակցությունը քրդերի հետ, ժամանակին Երևանի պետական համալսարանի արլագիտության ֆակուլտետում իշարս արաբագիտության, իրանագիտության և թուրքագիտություն եղել է նաև քրդագիտություն։ Եվ սա արվում էր ՍՍՀ-ն պահանջով, որտեվ ՍՍՀ-ը ասկանում էր դա պետք է, եւ Հայաստանը հիշենք, չէ՞, որ Երևանի ռադիոն ամենահիմնական գործիքն էր քրդերի վրա ազդելու։ Ես կարծում եմ ժամանակն է վերականգնելու քրդագիտությունը, կլինի պետական համալսարանում կամ հիմա հայ սլավոնական համալսարանում, ավագիտության ինստիտուտ կա այդտեղ, շատ կարևոր է, իսկ մինչև որպես առանձին մասնագիտություն վերականգնելը, կարծում եմ պիտի հատուկ դասընթացներ կազմակերպվեն այդ երեք, այսինքն արաբագետ, թուրքագետ և իրանագետ մասնագետների համար, որովհետև բոլորին էլ առնչվում է քրդական հարցը, և առաջիկա մենք շատ ավելի դրա կարիքը պիտի ունենանք և պետքը պիտի ունենանք։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ուղդիրներ, լսում եք Մոդուս Վիվենդի հաղորդաշարը, տաղավարում աշխատում էին Հայկ ու Հիմինասյանը և հաղորդաշարի հեղինակ՝ Մոդուս Վիվենդի կենտրոնի տնօրեն Դեսպան Արապապյանը։ Հաջողություն։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5